Բարի օր, ուղիղ եթերում Ազատության լրատվական կենտրոնն է։ Գրեթե ամբողջությամբ հայաթափված Արցախում Ադրբեջանը նշանակել է Ստեփանակերտի բարետի ոստիկանության գեներալ-մայոր Սարդար Սաֆարովը կլինի դատարկված քաղաքի ներկայացուցիչը։ Երեկ Լեռնային Ղարաբաղում է եղել Ադրբեջանի նախագահը, նա շրջել է Ստեփանակերտում, սպառնալիքներ հնչեցրել իր խոսքով Ղարաբաղյան անջատականների առաջնորդներին։ Արցախի լիակատար հայաթափումից երկու շաբաթ անց Ադրբեջանի կառավարությունն առաջին պաշտոնյանը նշանակում Ստեփանակերտում Բաքվից Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաք գործուղված առաջին ադրբեջանցի գործիչը ուժային բլոկի ներկայացուցիչ ոստիկանության գեներալ-մայոր Սարդար Սաֆարովն է։ Նա այսուհետ կզբաղեցնի Ստեփանակերտի պարետի պաշտոնը։ Դատար քաղաքում Սաֆարովի աշխատանքային լիազորությունների շրջանակը Բաքուն դեռ չի բացահայտում։ 50-ամյա Սարդար Սաֆարովը նախկինում Ադրբեջանի մայրաքաղաքի ոստիկանության պետի տեղակալներ։ Թուրքիայի ժանդարմերիայի սպայական դպրոցի շրջանավարտը 1996 թվականից մի շարք բարձր պաշտոններ է զբաղեցնում Ադրբեջանի ոստիկանական համակարգում, այդ թվում եղել է ոստիկանության հատուկ նշանակության գումարտակի շտաբի պետը։ Ստեփանակերտի պարետի նշանակում ատեղի է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի Արցախի մայրաքաղաքի երբևէ կատարած առաջին այցի ֆոնին։ Ադրբեջանի առաջնորդի բնորոշմամբ այդ պատմական այցի օրը թերևս պատահական չի ընտրվել։ Իլհամ Ալիևը նույն օրը նշում էր իր հորից Հեյդար Ալիևից իշխանության ժառանգման 20-ամյակը։ Հենց այդ հիշարժան օրվան է նա նվիրել իր առաջին ուղևորությունը Ստեփանակերտ, որտեղ 61-ամյա Իլհամ Ալիևը երբեք ոտք չէր դրել, բայց երկու տասնամյակ շարունակաբար պնդում էր Ադրբեջանի պատմական տարածքն է։ Մինչ Արցախի մայրաքաղաք հասնելը Ալիևը նախ Մարտակերտ քաղաքում էր ապա Սարսանգի ջրամբարում։ Վերջին 3 տարիների անխախտ ավանդույթի համաձայն նա հերթով կանգ էր առնում երբեմնի հայաբնակ գյուղերում և քաղաքներում, նախ ծնկի գալիս, համբուրում ադրբեջանական դրոշը, բարձրացնում այն, ապա բռունցքը վեր պարզած բացականչում. Ղարաբաղը մերն է։ Ղարաբաղ իզիմ դիր, Ղարաբաղ Ադրբեջան։ Ստեփանակերտում եւս այդ քայլերի հաջորդականությունը չխախտվեց, ընդ որում Ադրբեջանում պատմական հրճակված այդ օրերին նախագահ Ալիևն անպայման զինվորական համազգեստով է լինում, հաճախ կնոջ ու դստեր ուղեկցությամբ։ Նախորդին Ստեփանակերտից հրապարակված կադրերում իշխող ընտանիքի ներկայացուցիչները չեն երևում, միայն Իլհամ Ալիևն էր դատարկ հրապարակում, որը Ստեփանակերտի երբեմնի ամենամարդաշատ վայրերից էր երեք Ադրբեջանի նախագահի ելույթի հարթակն էր դարձել, որտեղից նա ակրկին վիրավորական և հեգնական մեկնաբանություններ էր հնչեցնում հայերի, մասնավորապես Բաքվի բանտերում պահվող արցախցի առաջնորդների հասցեին։ Բուրադա օթուրմուշ özünü prezident adlandıran Մինչ այդ Արցախի քաղաքական ուժերն այս օրերին քննարկում են, կա արդյոք հնարավորություն նախագահ Սամվել Շահրամանյանի Արցախը լուծարելու հրամանագիրը չեղարկելու համար։ Ըստ Սամվել Բաբայանի ղեկավարած կուսակցության, խորհրդանը պետք է հավաքվի այդ հարցը քննարկելու։ Ընդ որում, ըստ արցախցի պատգամավորների, պետք է հասկանալ նաև, թե քաղաքական առումով ինչ կշահեն այդ հրամանագրի չեղարկմամբ։ Սամվել Բաբայանը Արցախի Հանրապետությունը մինչև հունվարի 1-ը լուծարելու նախագահ Սամվել Շահրամանյանի հրամանագիրը չեղարկելու հնարավորություն է տեսնում։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի նախկին հրամանատարի համոզմամբ Արցախի խորհրդարանը կարող է դիմել գերագույն դատարան այդ հրամանագրի օրինականությունը որոշելու հարցով։ Եթե չի համապատասխանում, ապա կերացնի այդ կետերը խախտելու համար այդ նախագահին և կընտրի նոր մարմին, որ ոչ թե նախագահ, նոր մարմին, որ կառավարի քաղաքի ամբողջ ժողովրդին վերաբնակեցման խնդիր կամ բանակցությունների խնդիր եւ այլն եւ այլն։ Միասնական հայրենիք կուսակցության ղեկավարն անցած շաբաթօրն ասել էր, թե առաջիկա օրերին Արցախի խորհրդարանական ուժերը պետք է հավաքվեն իր առաջարկը քննարկելու համար։ Բաբայանի գրասենյակից Ազատությանը փոխանցեցին, որ առայժմ քննարկում տեղի չի ունեցել։ Արցախի իշխող Ազատ Հայրենիք ԿՄԴ խմբակցության պատգամավոր Արամ Հարությունյանն էլ փոխանցեց, որ առայժմ որևէ քննարկման չեն մասնակցել։ Ճիշտ է, իրավաբանական հանրությունը Արցախը լուծարելու հրամանագրի օրինականությունը քննարկելու հիմքեր տեսնում է,
բայց արցախցի պատգամավորի համոզմամբ իրավական հարցերից բացի պետք է հասկանալ, թե քաղաքական առումով ինչ է տալու այդ հրամանագրի չեղարկումը և որոնք են լինելու դրան հաջորդող քայլերն ու վերջնական նպատակը։ Այս հետևանքների մասին նպատակ ուր ենք տանելու, սա ոնց են կապիտալիզացնելու, այս կոնտեքստում պետք է այս հումակնարկում տեղի ունենա։ Արցախի խորհրդանի ընդդիմադիր արդարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյանն ասաց. «Մեզանից է տեղեկանում, թե Արցախը լուծարելու հրամանագրի շուրջ պետք է նման քննարկում տեղի ունենա»։ Ընդդիմադիր պատգամավորը միաժամանակ շեշտում է. «Բաբայանից բացի շատերն են նման առաջարկով հանդես եկել»։ Իր մտածումները մի քիչ այլ են, որի մասին ես հետո կխոսեմ, ինձ նման քննարկման ոչ առաջարկ ա եղել, ոչ էլ ես հիմա քննարկեմ։ Մենք այդ հրամանագիրը ստորագրելու հաջորդ օրվանից քննարկումների մեջ ենք եւ այդ հրամանագիրը այսօր ուշ ունի արդեն իսկ հասկանալի է բոլորիս համար, որ որևէ անձ կամ քաղաքական ուժ կամ պաշտոնյա իրավունքի ժողովրդի հանրաքվեն ինչ որ միած ստորագրությամբ չեղարկի։ Իրավապահները քրեական գործ են հարուցել Արցախի պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայանի Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության եթերում հնչեցրած հայտարարությունների հիման վրա։ Ազատության հարցմանի պատասխան գլխավոր դատախազությունից հայտնել են, որ վարույթը նախաձեռնվել է երկու հոդվածներով՝ զինվորական պաշտոնյական անփութության, ինչպես նաև մարդ վարելու միջոցները հակառակորդին հանձնելու կամ թողնելու հոդվածներով։ Գործով մեղադրյալներ այս պահին չկան։ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչը հոկտեմբերի 16-ից 23-ը կլինի Հայաստանում ու Ադրբեջանում։ Ինչպես նշված է պաշտոնական հաղորդագրությունում, այս ընթացքում հանձնակատարի ուշադրության կենտրոնում կլինի հակամարտությունից տուժածների մարդու իրավունքների հետ կապված իրավիճակը։ Նախատեսված են հանդիպումներ պետական պաշտոնյաների, միջազգային կազմակերպությունների ու քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ։ Մոտ 10 օր առաջ Համաս խմբավորման եւ Իսրայելի միջև սկսված բախումները չեն դադարում։ Հրադադարի մասին տեղեկությունները կողմերը հերքում են։ Հայաստանի կառավարությունն այսօր նախաձեռնել է Թել Ավիվ-Երևան հատուկ չվերթ պատերազմող Իսրայելից հայաստանի քաղաքացիներին դուրս բերելու համար։ Զվարթնոց օդանավակայանում Իսրայելի հայերին սպասում են Երևանի ժամանակով 17-ին։ Սփյուռքի կոմիտեից էլ հաղորդում են, որ 10 օրերի ընթացքում ավելի քան 160 հոգի դիմում է ներկայացրել մարդասիրական այս չվերթից օգտվելու համար։ Իսրայելու Համասի միջև պատերազմի պատճառով Գազայի հատվածից արդեն տեղահանվել է մոտ 500,000 խաղաղ բնակիչ։ Միջազգային կազմակերպությունների գնահատմամբ այս տարհանումն առաջացնելու է ավերիչ հումանիտար հետևանքներ։ Մինչ այդ Իսրայելը հետ չի կանգնում պահանջից, որ պաղեստինցիները պետք է հեռանան Գազայի այն հատվածներից, որտեղ իրենք նախատեսում են հարվածներ հասցնել Համասի զինյալներին։ Գազայի հատվածում ավելի քան 500,000 պաղեստինցիներ հեռացել են իրենց տներից, դա այդ շրջանի բնակչության գրեթե կեսն է։ Տվյալները մակն այսօր հրապարակել, տեղահանվածներից մոտ 600,000-ը հավաքվել են Գազայի հատվածի կենտրոնում, իսկ 400,000-ը պաղեստինցի փախստականների հարցերով մակի մերձավոր արևելյան գործակալության հաստատություններում, որոնց կարողությունները ալևս բավարար չեն այդ մարդկանց օգնելու համար։ Մաքուր ջրի հասանելիությունը սահմանափակված է, նրանք ստիպված ջուր են խմում ջրհորներից, ինչը չափազանց վտանգավոր է վարակիչ հիվանդությունների տարածման առումով, ասել է գործակալության գլխավոր հանձնակատար Ֆիլիպ Լազարինին։ Նրա խոսքով Գազայում Պարենի և Դեղորայքի պաշարները արդեն սպառվում են, հուսանքը չի հերիքում։ Իսրայելը պահանջում է պաղեստինցիներից հեռանալ Գազայից, ասելով, թե պետք է ոչնչացվեն բնակելի տների տակ փորված թունելներում և քաղաքացիական նշանակության շենքերում թաքնվող Համասի ահաբեկիչները։ Համասը Գազայի բնակիչներին կոչ է անում անտեսել տարածքը լքելու կոչ, բայց անտանելի պայմաններում հայտնված մարդիկ ցանկանում են փրկվել։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը տարածաշրջանում այցելել է ոչ միայն Իսրայել, այլև արաբական մի շարք երկրներ։ Նրա խոսքով Գազայի հետ սահմանին Եգիպտոսի կողմից վերահսկվող Ռաֆահի անցակետը կբացվի, ինչը թույլ կտա Գազա հասցնել տարբեր երկրներից ուղարկված հարյուրավոր տոննաների մարդասիրական օգնությունն ապա Գազայից տարհանել օտար երկրյա անձնագրերով մարդկանց։ A lot of material support for people in Gaza and Եգիպտոսը ական նյութական օգնություն է հավաքել Գազայի մարդկանց համար։ Ռաֆահի անցակետն էլ կվերաբացվի։ Մենք, Եգիպտոսը, Մակը, Իսրայելը, ուրիշ երկրներ ստեղծում ենք օգնությունը տեղ հասցնելու մեխանիզմը։
Վերլուծաբանների համոզմամբ ցամաքային օպերացիան Գազայի տարածքում աղետալի հետևանքներ կունենա եւ իսրայելցի զինծառայողների եւ Գազայում գտնվող Համասի ահաբեկիչների ու խաղաղ բնակիչների համար։ Ինչ հեռանկար ունի Գազան, իսրայելցիները վճռական են տրամադրված։ Վարչապետ Բենյամին Նեթանյահուի ազգային միասնության կառավարության նորանդամ ընդդիմադիր Գիդեոն Սահարը ասել է, թե պետք է գիտակցել, որ Իսրայելը պատերազմում է ոչ միայն Համասի, այլև ահաբեկիչներին սատարող Իրանի դեմ։ שני דברים עיקריים. אחד, אנחנו במלחמה מול איראן. גזן, פטרזמיץ հետո պետք է ավելի փոքր լինի. Սա անվտանգության հարց է, թե արևելքում, թե հյուսիսում նրանք պետք է կորցնեն իրենց տարածքը, նրանք պետք է գին վճարեն, դա են արաբները հասկանում, ասել է Սահարը. להרחיב את הפרימטר. נכון, גם במזרח וגם בצפון. Իսրայելցիների համոզմամբ հոկտեմբերի 7-ի վաղարավոցան Համասի ահաբեկիչների հարձակումը սոսկ նրանց առաջին քայլն էր, որին պետք է հաջորդեին Իրանի աջակցությամբ նոր գրոհներ։ Տեղափոխվենք Լեհաստան, որտեղ հոկտեմբերի 15-ի խորհրդանական ընտրությունների արդյունքներով ընդդիմադիր երեք ուժերը ստացել են բավարար թվով մանդատներ միավորվելու եւ կոալիցիոն կառավարություն կազմելու համար։ Յարոսլավ Կաչինսկու առաջնորդած իրավունք եւ արդարություն պահպանողական կուսակցությունը, որը վերջին 8 տարիներին իշխում էր Լեհաստանում, չի ստացել մեծամասնություն։ Եվրոպայի քաղաքական շրջանակներում Լեհաստանում այս տարի հոկտեմբերի 15-ին տեղի ունեցած խորհրդանական ընտրություններն անվանել են մեջբերեմ ամենակարևոր քվեարկությունը լեհական դեմոկրատիայի պատմության 3-10-ամյակի ընթացքում։ Այժմ Հարևան Վրաստանի մասին, այդ երկրի սահմանադրական դատարանը բավարարել է Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլի իմպիչմենտի պաշտոնանկության մասին խորհրդանի մի խումբ պատգամավորների ներկայացրած դիմումը։ Սահմանադրական դատարանի անդամ 3 վեների 6 կողմ 3 դեմ հարաբերակցությամբ այսօր վճռել են, որ Զուրաբիշվիլին խախտել է երկրի հիմնական օրենքը, արտերկրաշրջագայությունների է մեկնել առանց կառավարության թույլտվության։ Դատարանի որոշումից հետո երկշաբաթյա ժամկետում Զուրաբիշվիլի իմպիչմենտի հարցը պետք է քննի խորհրդարանը, սակայն վրացական աղբյուրների համաձայն այս պահին երկրի իշխող կուսակցությունը խորհրդանում նմանքանակությամբ ձայն չունի Զուրաբիշվիլին հեռացնելու համար։ Ազատության լրատվական կենտրոնն այս ժամին նախատեսել էր այսքանը, ուղիղ եթերում կլինենք նաև ժամը 18-ին, միացեք այդ ժամին, մինչ այդ հետևեք մեր աշխատանքին մեր Telegram-յան ալիքի եւ YouTube-յան էջի միջոցով։ Ցտեսություն։